Այս հիվանդասենյակներում են հոսպիտալացված ամենածանրարվածքներ ստացած երիտասարդները այրվածքաբանության կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում։ Հիվանդները շատ չեն, սակայն նույնիսկ բժիշկներն են խոստովանում բավականին լուրջ աշխատանքից հետո է, որ վստահ կարելի ասել կյանքին վտանգ չի սպառնում, ուտա աստված, որ կենսունակության և շարժունակության հետ կապված խնդիրները ևս չառաջանան։ Հուսով ենք, որ այդպիսի խնդիրներ չենք ունենա, բայց վաղաժան վաղորոք ասել ձեզ ինչ դժվար է, բայց պետք է որ չունենանք այդպիսի խնդիրներ։ Այս պահին գնահատել վիրացան անհրաժեշտություն դժվար է, մի քանի օրվա ընթացքում մենք և վերկերի խորությունն ենք գնահատում վերջնական և բնականաբար հարցը դնում ենք վիրահատության անհրաժեշտության կամ ոչ անհրաժեշտության։ Այրվածքաբանության կենտրոնում տնօրեն Նորայր Դավիդյանի բժշկականտիմ արտակարգ ռեժիմով աշխատանքը շարունակելու է մինչև վերջին հիվանդների դուրս գրումը։ Այս կերպ աշխատում են նաև մայրաքաղաքի մյուս հիվանդանոցները։ Նրանց կազմակերպած օպերատիվ բուժսպասարկումից ոլորտի պատասխանատուն գոհ է։ Հարություն Քուշկյանը բուժանձնակազմի աշխատանքին ու հիվանդների առողջական վիճակին հետևում է ոչ նախարարության շենքից։ Դեպքի ստուժածները հոսպիտալացված են մայրաքաղաքի 8 բուժհաստատություններում, նրանց այցելելուց հետո առողջապահության նախարարը գնահատում է վիճակը բավարար է, կյանքին վտանգ սպառնացող դեպքեր չկան։ Բավականին լուրջ աշխատանք կատարված ամբողջ գիշերվա ընթացքում մեր բուժվարության պետը տեղում ա եղել 24 ժամ առաջատար մասնագետները, դե նորից եմ ուզում ասեմ, ապահովված են լրիվ դեղորայքի արսենալով, բուժպարագաներով, անհրաժեշտ բոլոր միջոցառումը կատարվել են